Վանաձորի 24-րդ դպրոցում դանակահարված Տիգրան Գևորքյանը բուժման ծախսերը հոգալու համար աջակցության կարիք ունի։ Կառավարությունը հաստատել է ԴՎԲՏ 2 սարքերի բաշխման կարգը։ Հայկական հեռուստատեսության պատմության մեջ բացվում է նոր էջ։ Թվային տիրույթն արդեն հասանելի է հանրապետության բոլոր բնակավայրերում։ Դրամատուրգ Սամվել Խալաչյանը նշում է ծննդյան 66-ամյակը, մոլորակի անդրադարձը։ Եվ մարզկենտրոնի շուկայում կյանքը կանգ է առել, տաղավարներն ու շուկայամերձ փողոցները դատարկ են, առևտրականները դժգոհ։ Ֆորտունամարզայինի եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Վանաձորցի Տիգրան Գևորքյանը, ով վեճի արդյունքում դանակահարվել էր դեռ 2014-ին, բուժման ծախսերը հոգալու համար ֆինանսական աջակցության կարիք ունի։ Թողարկման առաջին տեսանյութով անդրադառնում ենք նրա այժմյան առողջական վիճակին ու զարգացումների ընթացքին հենց սկզբից։ 2014-ի դեկտեմբերի 2-ի չարաբաստիկ օրը այլևս ճնջվել է նրա հիշողությունից։ Այդ օրը նա հիշում է որպես վերածննդի օր, չէ՞ որ հենց նույն օրը կրծքավանդակի առաջնային ձախմասի կտրած ծակած վերքով ծայրահեղ ծանր վիճակից փրկվեց Տիգրան Գևորքյանը։ Կոմայից դուրս եկավ միայն մեկ ամիս անց, մեկ տասնյակից ավելի վիրահատություններից ու հետվիրահատական բարդություններից հետո այսօր նա վերականգնողական փուլում է։ Հիմա լավ եմ, անցածավ ամեմատ։ Անց տարի դե կոմայս նորը դուրս եկե, համարը գրեթե բան չեմ հիշում, նոր արդեն ամսի 6-ից դրվագներ եմ հիշում, որ սանկում էին, տնում էին, ականջից և լսում էին։ Ինչպես Տիգրանն, այնպես էլ ընտանիքի բոլոր մյուս անդամները, բարեկամները, հարազատները, ծանոթներն ու անգամ անծանոթները իրադարձությունից մինչև օրս սրտի թրթիրով ու աղոթքներով էին սպասում նրա ապակին վելուն։ Աղոթքներին մանկապարտեզից էլ միանում էր ավագ եղբորորդին, հնգամյա Գառնիկը։ Այժմ նա Տիգրանի առաջին օգնականն ու ուղեկիցն է, և ինչպես ասում են, որտեղ այսքան հավատ ու աղոթք, այնտեղ հրաշքն էր։ Գլխավոր հրաշքն այսօր մեր աչքերի առջև էր։ Տիգրանը հիմա խոսում է, ինքնուրույն սնվում ու տեղաշարժվում, իհարկե դեռևս ոչ լիարժեք, մտերիմների օգնությամբ, բայց կարողանում է իր առջև դրած նպատակի ու ուժեղ կամքի շնորհիվ։ Ի դեպ, Տիգրանը երազում է տնտեսագետ դառնալ։ Նրան անընդհատ հյուր են գալիս ընկերները, ամանորն էլ մտերիմների շրջապատում է անցկացրել, ի տարբերություն նախորդ տարվա տանը։ Որտեղ լավ, շատ լավ դիմավորեցի, ընտանիքս միասին, ամբողջով ընտանիքս ներկար և ամենամեծ ուրախությունը դա էր, որ բոլոր ասանց տարիներին գիսկեմ ատանը։ Նախ ուզում եմ խորին շնորհակալությունս հայտնել բոլոր այն անձնակազմից, բժիշկներից, որ մեզ հետ միասին պայքարեցին և իմ Տիգրանին հրաշքով վերադարձրեցին ինձ։ Ես շատ շնորհակալ եմ բոլոր այն մարդկանցից, որ մեր դժվար օրերին գտնվել են մեր կողքին, մեզ օգնել են, որովհետև առանց այդ օգնության հնարավոր չէր այդքան մեծ ծախսեր, ասեմ, մեծ ֆինանսական, այո, եւ ֆինանսական եւ հոգեպես մեզ աջակցել են մարդիկ շատ մեծ, որովհետև այո, բավականին, եւ բոլոր ծանոթ, անծանոթ, բոլոր մարդիկ, ով իմացել էր, ով, ես չգիտեմ, բարի մարդիկ իրոք կան։ Վերջին վիրահատությունը 2015 թվականի ամռանն էր, երբ հետազոտությունների նպատակով շուրջ 22 օր մայրուպորտի անցկացրին Իսրայելում։ Տղայի առողջական վիճակի ախտորոշումը վերանայվեց, նշանակեցին նոր բուժումներ, նոր դեղորայք, սկսվեց կյանքի նոր փուլ։ Իսրայելի բուժումներից հետո վերականգնողական փուլում արդեն փոփոխություններ Տիգրանի մոտ նկատեցի։ Տիգրանի մոտ սկսել ենք ամեն վերականգնողական շրջանը ամեն մի մանժունքից, ամեն մի շարժումից։ Նորածին երեխային նման խնամքի կարիք ունի Տիգրանը, դեռևս հիմա էլ, և խնամքի, և հոգատարության, և բուժման կարիք ունի, և դեռ մենք դեռևս երկար ճանապարհ պիտի անցնենք, մեզ Իսրայելի բժիշկներն ասացին մոտ 3 տարի դեռևս վերականգնողական շրջան ունի անցնելու Տիգրանը։ Իսրայելում անցած թանկարժեք վիրահատությունից հետո այստեղ նա լողի ու ֆիտնեսի բուժական դասընթացների է մասնակցում։ Օգտագործում է նաև իսրայելցի բժիշկների նշանակած հակացնցումային դեղորայքը, տեսողությունը մասամբ վերականգնվել է, տարբերում է ստվերներն ու գույները։ Մենք հիմա գտնվում ենք սկողության ներքո այդ բժիշկների, ամեն ամիս կատարվում են հետազոտություններ, կատարվում է արյան հետազոտություն և ԷԷԳ, էլեկտրոէնցեֆալոգրաֆիա։ Եվ այդ պատասխանները մենք անընդհատ կապի մեջ ենք, ուղարկում ենք այնտեղի բժիշկներին և նրանց խորհուրդների հսկողության ներքո մնացած բուժումը շարունակում ենք։ Ես հենց հիմա հունվարին էլ պիտի ամսի 20-ից հետո նորից տանենք Էրեբունի բժշկական կենտրոն, նորից կանցկացնենք հերթական հետազոտությունը, որ պատասխան ուղարկենք Իսրայել։
Տիգրան Գևորքյանի հետագա բուժման ծախսերի համար անհրաժեշտ են ֆինանսական միջոցներ։ Ընտանիքին աջակցել ցանկացողները կարող են զանգահարել մոր Արմինե Ղաբուզյանի 093 26 96 44 հեռախոսահամարին։ Ընտանիքի համար կարևոր է ցանկացած չափի օգնություն։ Հերմինե Յավերյան, Արեն Ավակյան, Մորորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Կառավարություն հաստատել է ԴՎԲՏ-ը երկու սարքերի բաշխման կարգը։ Հայկական հեռուստատեսության պատմության մեջ բացվում է նոր էջ։ Թվային տիրույթն արդեն հասանելի է հանրապետության բոլոր բնակավայրերում։ Թեմայի հետ կապված վերջին նորություններն ամբողջացրել է Վաչե Մատինյանը։ Լոռու մարզում արդեն հաստատվել է սոցիալապես անապահով ընտանիքներին ԴՎԲՏ-ը երկու ստանդարտի թվային հեռուստատեսային ընդունիչ սարքերի բաշխման կարգը։ Հայաստանի հեռուստատեսային և ռադիոհաղորդիչ ցանցը ավարտել է անալոգային հեռարձակումից թվային հեռարձակման ԴՎԲՏ-ը երկու ստանդարտին անցումը։ Ծրագրի արդյունքում Հայաստանի բոլոր մարզերի բնակիչները ստացել են ընդլայնված թվային հեռուստատեսային ալիքների փաթեթի անվճար հասանելիություն։ Հեռարձակման ցանցի ենթակառուցվածքը ներառում է 1 կենտրոնական կայան Երևանում, ավելի քան 220 մարզային ընդունման կայաններ եւ եթերային հոսանքի վերգետնյա փոխանցման օպտիկամանաթելային եւ ալբանյակային ցանցեր։ Թվային հեռուստատեսության ցանցը հանձնված է շահագործման եւ ներառում է Հայաստանի բնակավայրերի 100%-ը։ Ծրագրի արդյունքում Երևանի եւ դրա հարակից տարածքների հեռուստատիտողները ստացել են 18 հեռուստատեսային եւ 4 ռադիոալիքների անվճար հասանելիություն, իսկ մարզերի բնակիչները 9 հեռուստատեսային եւ 4 ռադիոալիքներ։ Հայաստանի Կառավարության որոշմամբ պանապահով 48733 ընտանիք կստանա անվճար սարք, որը թույլ է տալիս թվային ազդանշանի բարձր որակի ցուցադրում հեռուստացույցների հին մոդելների վրա։ 2015 թվականի դեկտեմբերի 1-ի դրությամբ ընտանիքների անապահովության գնահատման համակարգում հաշվառված եւ 34.6 եւ ավելի անապահովության միավոր ունեցող ընտանիք կստանա ԴՎԲՏ-ը երկու ստանդարտի թվային հեռուստատեսային ընդունիչ սարք։ Սարքերը արդեն տրամադրվել են սոցիալական աջակցության տարածքային գործակալություններին։ Խնամք տրամադրող կազմակերպությունների շահառուներին բաշխելու նպատակով Հայաստանի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը որոշում է կայացվել տրամադրել 239, իսկ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարությունը տրամադրել 2000 հատ ԴՎԲՏ-ը երկու ստանդարտի թվային հեռուստատեսային ընդունիչ սարք։ Տարվող աշխատանքների մասին մոլորակ լրատվականը լրացուցիչ տեղեկություններ կհաղորդի նաեւ առաջիկա թողարկումներում։ Վաչե Մատինյան, մոլորակ։ Սամվել Խալաթյանը նշում է ծննդյան 66-ամյակը, դրամատուրգ, երգիծաբան, մշակույթի վաստակավոր գործիչ Խալաթյանի կենսագրությունն ուսումնասիրել է Սարգիս Գոքորյանը։ Հումորին նժարդ դրած, սիրո ձեր ժամանակն իմացող, փոքր քաղաքի մեծերից մեկն ու այդ մեծերին մեծարող, կաղանդ պապի գաղտնիքն իմացող, հավերժության գաղտնիքներին տեղյակ ու փակուղուց այն կողմ գտնվող, մարդ ում համար սերը պահարան չի հարցնում, ում համար քաջ նազարն ունի ուրիշ մասնագիտություն, մարդով գիտի և տեղեկացրեց, որ ստվերները չքանում են կեսորին, ով տարբերում է անվավեր ժպիտները, գիտի հրադադարի գինը, մարդով ծնվել է այսօրը 1950 թվականի հունվարի 9-ին։ Մարտում դրամատուրգ, երգիծաբան, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ, Հայաստանի գրողների, թատերական գործիչների, ժուրնալիստների, նկարիչների միությունների եւ ժուրնալիստների միջազգային ֆեդերացիայի անդամ են անվանում եւ վերջապես մարտով հրատարակել է 33 գիրք, բեմադրվել է նրա պիեսներից 23-ը, արժանացել է 21 պարգևի ու մրցանակի։ Սամվել Խալաթյանը նշում է ծննդյան 66-ամյակը։ Ես դժգոհ եմ, երկիր, շատ եմ դժգոհ քեզնից։ Բայց դե մեր մեջ ասած, դու ինչ անես, երբ հազար շունչ շանգյալ կախվել են քո վզից, ստիպում են իրենց շահես, պահես։ Ես հոգնել եմ, երկիր, շատ եմ հոգնել քեզնից, բայց դե մեր մեջ ասած, դու ինչ անես, երբ քո սիրտը հրկես, զատել են քո կրծքից, ստիպված ես հոգուդ վերջին շունչը պահել։ Ես սիրում եմ, երկիր, շատ եմ սիրում ես քեզ, բայց դե մեր մեջ ասած, ինչ օգուտ իմ եսից, երբ վախվորած ու խեղճ հեշի տակ եմ պահվել, ձյուց ընգացի պես վախենում եմ էշից։ Երկրից դժգոհը, երկրից ծառա, երկրից դժգոհը հայրենիքի իր ծննդավայրի մեծ երկրպագու ու իրականում ոչ թե երկրից հոգնած, այլ երկրի խնդիրներից փոքրինչ նեղսրտած, գուցե ինչպես բոլորս կամ շատերը, մարդով 65 տարի ապրել է արդեն, բայց գուցե տարիքի հետ կապված հարցին ի պատասխան
կամ չհիշի 65-ը կամ 25-ասի։ Ծխախոտի մեծ սիրահարը շարունակում է հորդորել, չհետևել Սամվել Խալացյանի օրինակին եւ չծխել։ Կյանքի մեծ սիրահարը շարունակում է խոսել կյանքի, հասարակության, արկա խնդիրների մի խոսքով ամեն ինչի մասին։ Մեկ որպես երգիծաբան, մեկ որպես դրամատուրգ ու լրագրող, հաճախ որպես մշակույթի վաստակավոր գործիչ, մի խոսքով Վանաձորի Սամվելը, Լորեսի Սամոն կամ Պարոն Խալացյանը գիտի հավերժության գաղտնիքը, հաճախ ժպտալու մեջ է հավերժությունը ինքը, միայն թե ոչ թե ժպտացողը լինես դու, այլ ժպտալու առիթ տվողը։ Խալացյանն այն մարդկանցից է, ով գիտի ինչպես ժպիտի մեջ խոհեր դնել ու հաճախ էլ ժպտալով խոսել խնդիրներից, բայց խոսել այնպես, որ մեղավոր ժպտացողը ինքն իրեն հանդիմանի, իսկ անմեղ ժպտացողի կյանքը երկարի։ Այլ լրագրող ջան, դու ես բանը տեսար, խիչը գրեցիր, ասում, թույլ չեն տալի արդարանում, չէ ուզեն այդպես լինել, թող գրեն, եթե ճիշտ են գրում, թող գրեն, քննադատեն, բայց ցավի պատճառով նաև չեմ կարողացել, որ շատ հաճախ մեր լրագրողները քննադատությունը իջեցնում են բամբասանքի աստիճանի, սա արդեն ժուրնալիստիկա չի, սա պատիվ չի բերում ոչ իրենց, ոչ ընթերցողին և ոչ էլ մեր ազգին։ Որպես ես պանն օջախումս գամ ձեր մոտ։ Այո, անպայման։ Շարունակ ենք խնդրեմ։ Այս այ եղավ բաց սենյակ։ Այնպիսի մի սուտ ասեք, որ ասենք սուտ է։ Վաղվանից ուրեմն մեծ էժանացումներ են ունենալու։ Ինքը լավն է, ոչ ոնց ամեն ինչով, կարելի է վստահել իրան։ Մաղթում եմ Աստված ինչքան լավն ու բարինքա թողի իրա օջախին դա։ Առողջություն ամենատ կարևոր բանը։ Նրանով իր նպատակները իրականացնում։ Այսինքն, ինչ որ ցանկանում են ընդհանրապես։ Դե ինչ, շնորհավոր առողջություն ու ժպիտ ձեզ Սամվել Խալացյան։ Կարելի է կռահել, որ տեսանյութը դիտելուց հետո համեստորեն կասեք, ինչու եք իմ մասին տեսանյութ պատրաստել, կամ միթե չէիք հիշում Օֆելիա Համբարձումյանին, այսօր դարձավ 91 տարեկան, միթե կարելի էր մոռանալ կինոռեժիսոր Հարություն Խաչատրյանի ծննդյան օրը, նա էլ 61 տարեկան է, հիշում ենք, պարոն Խալացյան ջան, բոլորիդ էլ շնորհավորում ենք, բոլորիդ էլ մաղթում ենք գլխավորապես երկար տարիների առողջ կյանք։ Հիշում ենք նաև, որ այսօր 20-րդ դարի խոշորագույն հայ կինոռեժիսոր Սերգեյ Փարաջանովի ծննդյան օրն է, նա կդառնար 92 տարեկան։ Մարզկենտրոնի շուկայում կյանքը կանգ է առել, տաղավարներն ու շուկայամերձ փողոցները դատարկ են, առևտրականները դժգոհ, վերջիններից լսել է Անի Հարությունյանը։ Մարզկենտրոնի շուկայում ասում են կյանքը կանգ է առել։ Տաղավարները կիսադատարկ են տոներից առաջ եւ հիմա զգալի գնային փոփոխություն չկա, նշում են վաճառողները։ Նույնիսկ գների անկում է նկատվել, որոշ մթերքների պահանջարկը նվազել է, ինչով պայմանավորված գնի տատանումները նկատելի են։ Հետտոնական շուկայական пассивություն է նկատվում նաեւ փակ շուկայում։ Այստեղ դժգոհության պատճառը հաճախորդների սակավությունն է։ Ոչ մի բան չի թանկացել, նույն ձևիա։ Ոչ մի փոփոխություն, թանկացում չկա, նույն գներն այժանացում այնա։ Չգիտեմ ջանին մերնեմ, ինչը թողել եմ, գնացել եկել եմ, նույն գնով ծախում եմ, մնացած բաները չգիտեմ սիրուն ջան։ Վաճառողները հույս են հայտնում, որ չնայած հետտոնական пассивությանը, այնուհանդերձ շուկայում ամեն ինչ իր տեղը կընկնի։ Մինչև տոները շուկայի այն հատվածը, որը հնարավոր էր անցնել 30 րոպեում, հիմա կարելի է անցնել 5 րոպեի ընթացքում։ Ոչ մի բանը չի թանկացել, ավելի լավ շատ էժանացել, քան թե թանկացել։ Մանդարինն էժանացել, բանանը, ապելսինը, բիբարները, պոմիդորը, վարունգը, դրանք սաղ էժանացել է։ Շուկայում եւ նաեւ մթերային խանութներում пассивությունը բացատրվում է նրանով, որ շատերը տոնական օրերին նախատեսվածից ավելի շատ են գնում ներկատարել։ Սովորաբար շուկայական կյանքի բնականոն գործունեությունը վերականգնվում է հունվարի 20-ից հետո։ Այդ ժամանակ էլ, ինչպես ցույց է տալիս փորձը, նկատվում են թանկացումներ, հատկապես մրգի եւ բանջարեղենի տաղավարներում։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այս թողարկման համար օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը։ Կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև սպասվող եղանակային կանխատեսումներին իմ գործընկեր Անի Մարուկյանի մեկնաբանմամբ։ Իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջելի հանգստյան օր։ Ցտեսություն։Որոնք առանձնանում են իրենց նրբաճաշակությամբ և դիզայնով։ Լուսատու, այստեղ դուք կգտնեք տարբեր ինտերիերներին համապատասխան լամպեր և ջահեր։ Լուսատու,
Ստեղծեք ձեր ուրույն ինտերիերը մեր առանձնահատուկ ջահերով։ Լուսատու։ Բարև ձեզ։ Հունվարի 10-ին Լոռու մարզում օդի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչև 6 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների՝ Դաշիրում սպասվում է 9-ից մինչև 2 աստիճան ցուրտ։ Ալավերդիում կանխատեսվում է 1-ից մինչև 8 աստիճան տաքություն։ Սպիտակում կդիտվի 9-ից մինչև 2 աստիճան տաքություն, իսկ Հաստեփանավանում կդիտվի 1-ից մինչև 3 աստիճան տաքություն։ Վանաձորում սպասվում է 6-ից մինչև 5 և Մայրաքաղաքում 3-ից մինչև 4 աստիճան տաքություն։ Հանրապետության տարածքում հունվարի 10-ից 14-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյանը 2-ից 7 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 10-ի գիշերը կնվազի 5-ից 7 աստիճանով, այնուհետև աստիճանաբար կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Երևանում հունվարի 10-ից 14-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ հունվարի 9-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Փակ է Բերդ Ճամբարակ, Մադինա, Լեռնահովիտ, Լեռնահովիտ, Գեղահովիտ ավտոճանապարհները և Վարդենյաց Լեռնանցքը։ Սյունիքի մարզի Սիսիան քաղաքում տեղում է ձնախարան անձրև։ Գորիս Սիսիան 10-ից 15-րդ կիլոմետրին Սիսիան Զանգեր ավտոճանապարհներին առկա է մերկասառույց։ Դժվարանցանելի է Սոտք Քարվաճար, Ալագյաս Սախկահովիտ և Վերին Գետաշեն Մադինա ավտոճանապարհները։ Տավուշի մարզի Դիլիջան քաղաքում, Արագածոտնի մարզի Թալին քաղաքում, Մեղրուսար կոչվող տարածքում առկա են տեղումներ ձյան տեսքով։ Շիրակի մարզի Մարալիկ և Արթիկ քաղաքներում նկատվում է մարախուղ։ Ամասիայի տարածաշրջանում և Ջաջուրի Լեռնանցքում առկա է բուք։ Վարորդներին խորհուրդ է տրվում վերոհիշյալ ճանապարհներով երթևեկել միայն խիստ անհրաժեշտության դեպքում ձմեռային անվադողերով։ Եվրաստանի դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալար ավտոճանապարհը փակ է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, մնացեք բարիև, ցտեսություն։